Ծերելի հայրենակիցներ, այսօր որ հասական է, ծանր վիճակում ենք մենք, այսպես անդունդի եզրին կանգնած, մենք ուրեմն պետք է միասին լինենք, ես ոչ եմ անում Ռուսաստանից, այլ պետություններից հավաքվեն մոտակա օրերս, մենք հավաքի օր կհայտարարենք, և բոլորը, եթե անգիտակից վերադարձել են մի դավաճանի ծախու Արարածի կողքը կանգնել են, հիմա գիտակցելով եկեք և կգաք անպայման, կմիանաք մեզ, որպեսզի մենք այս ստոր Արարածին գահնկեզ անենք, և այսօր ովքեր են Ռուսաստանի դեմ սորոսականները, աղանդավորները, համասեռամոլները, որոնք գրանտակերներ են, ձրիակերներ, սպասում են Ամերիկայից գումարներ, ստանան լափեն, լափամանից օգտվեն, և մեր հայրենիքը, նրանք հայրենիք չեն ճանաչում, ազգ չեն ճանաչում, դրա համար էլ իրենց համար նշանակություն չունի։ Ես խնդրում եմ, որ մենք պետք է միասին լինենք, ինչ վերաբերում է ռուսական զորքը, մենք չենք կարող դրան դեմ լինել։ Մեր տնից երևում է Մասիսի ստորոտը, երեկոյան ամբողջ Մասիսի ստորոտը թուրքական ռազմաբազաներն են, իսկ դա պաշտպանում է ռուսական սահմանապահ զորքը։ Եթե հանկարծ մի պահ մտածեք, եթե Ռուսաստանի զորքը չլինի, ինչ կլինի մեր վիճակը։ Ուրեմն աշխատենք, որ այդ սարսափելի վիճակը էլ չվատացնենք, միասին լինենք, հայեր միասին լինենք, միացեք, ինչպես 88 թվականից, մենք կլինենք իրար հետ, կհայտարարենք օրը, բոլոր երկրներից կգաք, կմիանաք, հայրենիք են կորցնում, ազգ է ոչնչանում, դուք հասկանում եք, այս տականքները չեն հասկանում, նրանց համար նշանակություն չունի դա, ներող կլինեք, ես խելագարվում եմ, ինչպես ասում են, թե Կոմիտասը խելագարվել է, ինչպես չխելագարվենք, հասել է օրհասական պահը, խնդրում եմ, միասի եղեք, ռուսական զորքը պետք է լինի Հայաստանում և պաշտպանի մեզ, հայ ժողովրդին, ով չի ուզում Հայաստանը լքի, թողնի հեռանա, նրանք ոչ հայազգ են, ոչ էլ Հայաստանի քաղաքացի են, գնան Ադրբեջան, գնան Թուրքիա, դա է իրենց երկիրը, նրանց համար են աշխատում, գնան այնտեղ, միասին, հայ ժողովուրդ, միացեք, միասին,